ես Արման Ղարբյանն եմ, մենք գտնում ենք Buffalo Grill Bar-ում, որտեղից էլ ձեզ համար ընթերցելու ենք այսօր Մամլում տեղի դած կարևորագույն լուրերը, եւ որոնք քննարկելու եմ իմ գործընկեր հետ էլեկտրոնային թերթի լրագրող Սառա Պետրոսյանի հետ։ Բարելույս Սառա, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Առանձնացրել եմ թերթերից հետաքրքիր եւ ուշագրավ տեղեկություններ, ընթերցենք մեր հաստատուղի համար եւ փորձենք որոշ մեկնաբանություններ անել։ Ժողովրդ օրաթերթը անդրադարձել է խորհրդարանում այսօր քննարկվելիք հարկային օրենսգրքի նախագծին, որի երկրորդ ընթերցման պետք է քվեարկվի, նշելով, որ այն բավականին ծավալ ունեցող կարևորագույն փաստաթուղթ, տեսակայն այն պատգամավորներին տրվել է 3 քննարկում սկսելուց մի քանի ժամ առաջ, եւ այդ տպավորությունը ստեղծվել գրում է թերթը, որ ամեն ինչ արվել էր, որպեսզի օրենսդիրները չհասցնեն փաստաթղթի բովանդակությանը ծանոթանալ։ Ուշագրավ է նաեւ, որ թերթի տեղեկությունը նախագիծը նախորդին քննարկվել է Նախագահի նստավայրում, արժանացել է Սերժ Սարգսյանի հավանությանը, եւ որից հետո միայն ուղարկվել է ԱԺ-ը ու կասկածից վեր է, որ կընդունվի։ Իսկապես կասկածից վեր է, որ Սերժ Սարգսյանի հավանության արժանացած նախագիծը կընդունվի։ Այո, կարծում եմ կասկածից վեր է, որովհետև ազգային ժողովի պատմեծամասնությունը, որ հանրապետական հուսակցությունն է, այսինքն եկի նախագահի կառավարությունը, եւ մեր ազգային ժողովի գործելաուճի դատելով, չնայած ես առանձին այդ մանրամասներին տեղ չեմ, ասեմ, եթե այդ օրենսգրքի նախագծի 3 ամիս առաջ էր տրված մեր պատգամավորներին, միևնույնն է, նրանք չէին ծանոթանալու, չէին քննարկելու, դե այսինքն առարկություններ չէին ներկայացնելու, այո, չէին ներկայացնելու, իսկին կառավարությունը ինչ փաթեթով որ վերել է, համոզված եմ, որ առանձին ֆրակցիաներում երևի որոշ դերերի քննարկվել են, բայց այն հիմնականը ինչ որ կա եւ 2 տարի շրջանառնել է, այսպես թե այնպես իրենք չէին էլ կարդալու, այնպես որ լերի միայնույն է դա 3 ժամ առաջ կտային, թե 3 ամիս առաջ կտային։ Իդեպ հանրապետական պատգամավորների մեջ շատ են նաեւ բիզնես ոլորտի այդ առնչվող մարդիկ, եւ թերթը նաեւ անդառնում է, որ իրենց շահերին թեև դեմ է իրականում այս փոփոխությունները, բայց նրանք էլ փաստորեն ստիպված են լինելու կողմքը վերարկել։ Ես դեռևս չեմ հիշում այդ բան, այդ օլիգարխների մեջ անգամ այնպիսիները, որոնք այդպես շատ շահագրգիր PR-ներով եւ այլն, ուրիշ բան կուլիսներում ստվերնային, թե ինչ ուղղորդություն, ինչպես ուղղորդելու եւ ինչ արտենություն, բայց ըստ էության նրանք իրենք այնքան պատրաստ չեն նաեւ, որպեսզի այդպես առանձին շահերի համար շատ հետաքրքիր քննարկումներ, բանավեճեր տանելու, ինչ որ բան փոխեմ, որովհետև նաև ստվերային են լուծվում իրենց հարցերը, ասկան իրենց բիզնեսը։ Այո, այսպես միշտ գտնում են իրենց հարցերի լուծումը, իր այդ դաշտում կողնորոշվելու, գործադիրի հետ կայացնել են որոշումները, որոնք ի նպաստ իրենց են, դրա համար ես չեմ կարծում, կամ դեռևս մեր մոտ նույնիսկ այդ կուլտուրան չկա, ինչպես արտասահմանյան շատ երկրներում է, որ այդ օլիգարխները ոչ թե անձամբ իրենք են ներկայացված լինում խորհրդանում, այլ ունենում են իրենց կողմից իրենց PR-ով ընտրված պատգամավորներ, որոնք լուրջ մասնագետներ են, այո, իրենք արդեն աշխատեին այդ փաստաթղթերի վրա, իրենք կարողանային հիմնավորել իրենց թեկուս շահերից ելնելը, բայց ոչ իհարկե շեշտադրելով, որ դա անձամ ինչ որ է, բայց դա ամբողջ աշխարհում զարգացած երկրներում ընդունված ձև է, եւ իրենց անունից հանդես կգային մարդիկ, որոնք կարող էին հոգուտ իրենց ընդունել, այո, մասնագետներ, բայց քանի որ մեր մոտ դեռևս նույնիսկ այդ կուլտուրան չկա, որ իրենք ոչ թե անձամբ ներկայացված լինեն այդ բիզնես օլիգարխիան խորհրդարանում, այլ իրենք մասնագետներ ներգրավեն, դա բացարձակապես դա թեմա չի իրենց համար, հասելու այդ կերպ պետք է լուծվեն ըստ էության։ Ինչպես թերթ են ասում, կասկածից վեր է, որ այն կընթանա։ Այո, իհարկե կասկածից վեր է, որովհետև առաջին թերթում եթե անցել է, շատ փոքր փոփոխություններով է հաստատ երկրորդ թերթում ներկայացվել է։ Վարչապետի փոփոխությունը դեռևս թարմ է, կարելի ասել, եւ ամուլի ուշադրության կենտրոնում է, նաեւ ուշադրության կենտրոնում է արդեն նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը եւ նրան սպասվող, այսպես ասած, ապագան, եւ հակական ժամանակով աթերթը տեղեկություններ ունի, որ նախկին վարչապետը կառավարությունից վերցրած իր իրերը սկսել է տեղափոխել ՀԿ-ի գրասենյակ, որը տարածքային առումով շատ մոտ է կառավարության շենքին, և այնտեղ առանձին սենյակ ունի, կարծես տեղափոխվում է այնտեղ, և թերթը գրում է նախկին վարչապետը կենտրոնական գրասենյակում առանձնասենյակ ունի, բայց գրասենյակի աշխատակիցների փոխանցումը նա հիմա այնտեղ հիմնովին է հաստատվում։ Մեզ ասած տեղեկությունների համաձայն Հովիկ Աբրամյանն այսպեսով փորձում է ներիշխանական զարգացումներին հնարավորինս մոտ լինել, որ մոռացության չմատնվի և խաղից դուրս չմնա։ Իսկապես վախում է, կարծես, խաղից դուրս մնալ Հովիկ Աբրամյանը։ Հատկապես Հովիկ Աբրահամյանը ունի կերպարը, նա մենք այնպիսին է, որ
մեր երրորդ հանրապետության այս 25 տարիներին ինքը միշտ առանցքային դեմք ա եղել։ Եվ անկախ նրանից այս պահին վարչապետ կլինի, ինքը միևնույնն է ինչ որտեղ լինելու է։ Դրա համար չեմ էլ այդպես հետաքրքրված էլ չեմ, այս պահին որտեղ է տեղափոխում իրերը, որտեղ չէ, այնուամենայնիվ նա միշտ եղել է օրենքի գործադիր, ավելի շատ գործադիր օղակներում։ Եվ կարծում եմ ինքն է տեսակից լինելով իրեն չի թողնի, որ իրեն մոռացության մատնեն։ Այդ մա ինչ-որ դերակատարում կունենա, այսինքն քաղաքական դաշտում, ինչպես նրա հեռանալուց նշեց Սերժ Սարգսյանը։ Շատ լավ դիապետում եմ քաղաքական դաշտում խաղակարտել ունի իր ձեռքին, և ես կարծում եմ, որ ինքը այն ամենայնիվ երբեք դուրս չի մտնի։ Իդեպ նրա կառավարության օրոք կարծես սկսեց աշխուժանալ այդ կոռուպցիայի դեմ պայքարը և հանձնաժողովը ստեղծեց, բայց փոխվեց վարչապետը, դեռևս շատ գործ չարած ըստ էության։ Ինչ է կարծում, արդյոք այս նոր վարչապետը շարունակելու է այդ ուղությամբ և ռեալ են լինելու արդյոք քայլերը կոռուպցիայի դեմ պայքարի։ Նոր վարչապետի հետ հանրությունը բավականաչափ մեծ հույսեր է կապում, չնայած ես այդպես չեմ ինքս այդպիսի վերաբերմունք չունեմ, որովհետև չի կարող առանձին մեկը շատ մեծ լծակներ և շատ մեծ ծրագրեր իր ձեռքը վերցնել, որովհետև ինքը գործելու այս քաղաքական դաշտում, որտեղ տարբեր օլիգարխիկ շահեր կան և կամա թե ակամա իրեն շատ հարցերում հարկադրելու են ենթարկվել այն կանոններին, որոնք այդ դաշտում մշակվել են։ Ինքը շատ հետաքրքրված չեմ այս քաղաքական ոլորտով, որովհետև ինձ համար շատ ավելի կարևոր է այս երկրում ժողովրդավարության զարգացումի վայն առանց այդ ինտրիգանության, չնայած այնպես առանձնացնել են հնարավոր, բայց իբրև լրագրող շատ չեմ հետաքրքրվում այդ կուլիսայիններով։ Այնուամենայնիվ ես լինելով տեղական ինքնակառավարման ոլորտի փորձագետ, ինքս մի հետաքրքրություն եմ իրականացել 2 տարի համայնքներում աճուրդների իրականացմանն է վերաբերվում, և հատկապես հողերի աճուրդի, որտեղ ամբողջությամբ 15-15 տարիներին համայնքների ղեկավարները այդ օլիգարխիկ կապերով, այդ կոռուպցիոն երևույթների դրսևորումներով փոշիացրել են ամբողջ հանրապետության, ամբողջ համայնքային ունեցվածքը, այսինքն չնչին գումարներով վաճառելով համայնքային ունեցվածքը իրենց մտերիմներին, կամ կարող էր մտերիմներին չլինել, բայց համայնքային բյուջե մուտքագրելով շատ փոքր գումարներ ստեղծան, շատ մեծ գումարներով, այսպես ասած օրինական տեսք տալով այդ ամենին, ամբողջությամբ փոշիացվել է համայնքային ունեցվածքը, և այսօր մենք ունենք շափազանց ծայրահեղ աղքատ համայնքներ, թույլ չզարգացած, որը նաև այդ կոռուպցիան երևույթների արդյունքում է այդպեսին եղել անհետևողական և բարձի թողի մատնված ոլորտի, ամբողջությամբ տրվել է այո այդպեսի օլիգարխիկ և կոռուպցիոն երևույթները այդ մարդկանց ձեռքին, որոնք կանոն, այդ մշակված կանոններով արդեն շուրջ 15 տարի փոշիացրել են համայնքային ունեցվածքը։ Այդ 2 տարվա հետազոտության արդյունքում ես բավականաչափ աշխատանք իրականացրեցի վերլուծելով ամբողջ այդ կոռուպցիոն շղթան և այն ոչ օրինական դրսևորումները, օրենքի շրջանցումները ճիշտ չկիրառելու ելույթի արդյունքում, որը հանգեցրել էր այդ երևույթներին։ Այդ հետազոտությունը ներկայացրեցի կառավարություն, հակակոռուպցիոն հանձնաժողովին, որը ղեկավարը հենց վարչապետն է, Հովիկ Աբրահամյանը, և ցնցվեցի քննարկել հակակոռուպցիոն հանձնաժողովի օրակարգում ընդգրկել և քննարկել, դե ասեմ, որ մի 3 ամիս հետո երբ հանձնաժողովը նիստ գումարեց և ինձ հրավիրեցին զեկուցելու, բոլորը շատ հետաքրքրությամբ էին իհարկե այդ փաստերը, որոնք ես ներկայացրել ու քննդրեցին, և վարչապետը հանձնարարեց տարածքային կառավարման նախարարությունում ևս անգամ քննարկել և օրինագիծ ներկայացնել դրա հետ կապված, որտեղ ես հետազոտության մեջ նաև ներկայացրել ինձ հետ աշխատել էին նաև իրավաբաններ, ներկայացրել էի այն հիմնական օրենսդրական փոփոխությունները պարտադիր, որոնք պետք է ինչ-որ ձևով կանխեին և այսինքն դերիվ շրջադարձային դառնային այդ ոլորտը կարգավորելու առումով։ Չնայած դրան ես էլի լիահուս չէի և հիմա էլ դեռևս ինձ գոհացնող չափով այդ նախագիծը ես դեռևս մենք չեմ հասել դրան, որ այնպես ինչպես կցանկանայի այդ ձևով իրականացնել, այնուամենայնիվ ինչ որոշակի քայլեր արդեն կատարվել են,
Ես կարծում եմ, որ նոր վարչապետի փոփոխությունը առավել եւս այսինքն նոր վարչապետի նշանակումը առավել եւս պարտավորեցնում է նրան, որ նա պետք է շարունակի աշխատանքներ այդ ուղությամբ, հակառակ դեպքում այդ փոփոխությունը իմաստ ուղակի չէր լինի։ Հատկանալի որ հանրությունը շատ մեծ դժգոհություն ունի երկրի տնտեսությունից, կառավարումից, անարդյունավետ կառավարումից բոլոր օղակներում, եւ այդ անարդյունավետ կառավարումը ընդհանրապես կոռուպցիոն դրեվույթներով են դրսևորված։ Այնպես որ մենք կարծում եմ, որ պետք է անպայման նոր վարչապետը ավելի մեծ թափով դրան այսպես ասած շարժի այդ աշխատանքը եւ բոլորի ակնկալիքն ու սպասելիքը դա է։ Շատ լավ, շարունակենք ուշագրավ նորություններն առանձնացնել։ Հրապարակ օրաթերթ է առնդարձել Սննդամթերքի անվտանգության ծառայության պետ Արմեն Հայրապետյանի հնարավոր փոփոխության վերաբերյալ, եւ թերթի ասած տեղեկություններով կարող են շրջանառվում են լուրեր, որ երկու տեխնացուի անուններ է շրջանառվում, նախկին պետն է, որը ներկայիս ընտրական դրական հասարժողովի նաև նախկին քարտուղար ՀԿ Երեթևի անդամ Աբրամ Բաղչագուլյանն է, նրա անունը շրջանառվում, եւ մյուսը Սննդի անվտանգության ծառայության աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ արդարադատության նախարարի նախկին խորհրդական Դավիթ Ղուլյանն է, եւ թերթի ասած տեղեկություններով վերևից ստացված հրահանգներով են Սննդի անվտանգության պետական ծառայության տեսուչները գրում են տեղեկանքներ, նպաստելով կամ խանգարելով ոմանց բիզնես գործունեությանը, քանի որ արագ փչացող ապրանքը մեկ շաբաթ ժամանին պահելով կարելի է ցանկացած բիզնես խորտակել, իսկ մյուսը աճեցնել։ Այսպիսի գործակների մասն է թերթը առադառնում, եւ հետաքրքիր է, որ Սննդի անվտանգության ծառայության աշխատանքը այդքան ակտիվ չի քննարկվում, որքան, ասենք, պետերի փոփոխությունը, որը կախված է այս համատարած փոփոխությունների հետ։ Սակայն ես դեմ որ այս ոլորտում էլ բազմաթիվ խնդիրներ կան, եւ որոնց հետքը եւ դուք անձապ առադարձել եք բազմիցս։ Այո։ Ընդունում եմ նախադասությունից, որ ցավոք մեր գործընկերները շատ ավելի մեծ ուշադրություն չեն դարձնում այն նախաթիների, որոնք այն այդ ոլորտում, եւ ավելի շահագ հետաքրքրված են անձերի փոփոխությունով։ Անձերը մեր երկրում համարյա հարց չեն լուծում, նույնիսկ ամենանախանձախ խնդիրները, որովհետեւ դա մի ամբողջական շղթա է մեկը մյուսով պայմանավորված։ Իհարկե ես միշտ հավատացած եմ, որ անհատով շատ բան է պայմանավորված, բայց մենք լրագրողներից մեր լրատվական դաշտի, մեր լրատվամիջոցների ամենամեծ թերացումը նա է, որ մենք հետաքրքրված ենք նման բաներով եւ ոչ թե այն օրակարգային, այն ամենալուրջ հարցերով, որոնք հենց պետք է լինեին մենք որպես սպառող մեր տնտեսության, ի վերջո այդ սննդի արտադրող ընկերությունների եւ այլն, այդ բոլորի գործունեությունը պետք է լինի մեր տեսադաշտում, եւ մենք պետք է նախանձախնդրի լինենք այն հարցերով, թե ինչ է մատուցվում մեր հանրությանը։ Մենք ամեն տարի ունենք, այո, դա ազգային անվտանգության հարց է, որովհետեւ մենք ունենք նաեւ դրանից վիճակագրություն առողջապահության նախարարություն տված, որտեղ ես երկու կամ 3 տարի առաջ էր հիմա կանդրադառնամ այդ հարցին, եւ մի առիթով ուսումնասիրեցի, եւ պարտեզ որ մոտ 10% տարեկան քաղցկեղի աճ ունենում երկրում։ Դա սարսափելի թիվ է, եւ ամեն տարի դա շատ մեծ, եւ դա շատ ուղղակիորեն կապված է այն սննդի հետ, ինչ մենք օգտագործում ենք։ Այսինքն մեր գործընկերների հետաքրքրության առանցքը պիտի լիներ հենց դա, թե ինչպես է սննդի անվտանգության ձեռն այդ ծառայությունը նպաստում այդ խնդիրը ազգային անվտանգությունը, ազգային սպառնալիք դարձնել այդ խնդիրների լուծմանը եւ ոչ թե անձերի փոփոխությանը։ Ձեր նշած երկու անձը, որոնք աշխատում էին սննդի անվտանգության ծառայությունը մի քանի տարի առաջ, մինչեւ իրենց նոր աշխատանքի տեղափոխելը, այդ շրջանում հետքը մի ուսումնասիրություն ձեռնարկեց իրենց հետ միասին, որովհետեւ մենք ուզում էինք ավելի շատ պրոֆեսիոնալ անել այդ աշխատանքը, քան ինքս որպես առանձին լրագրող, եւ նույնիսկ մենք իրենց հետ միասին մի հանձնաժողով ձևավորեցինք մասնագիտական եւ շրջեցինք մեր թռչնաֆաբրիկաներում, որպեսզի հասկանանք եւ ունենք ներկրվող թռչնամի շատ մեծ քանակի եւ տեղական արտադրողը ինչ է մեզ տալի։ Եվ շատ հետաքրքիր բացահայտումներ արեցի այդ ժամանակ, որովհետև մեր թռչնաֆաբրիկաներում լինելու շրջանում մենք ունեինք այդ ժամանակ մի քանի խոշոր արտադրողներ եւ հայտնի արդեն բրենդներ գոնե տեղական արտադրության մեջ, եւ պարզվեց, որ դրանցից ամենահայտնին եւ ամենամեծ սպառում ունեցողը Գետամեջ թռչնաֆաբրիկան սարսափելի հակասանիտարական վիճակում էր գործում, ոչ մի ներդրում չունենալով, տնայնագործության մակարդակի,
Եվ նրա արտադրած թռչնամիսը ուղղակի հիվանդ թռչնամիս էր, որը պետք է վաղուց փակված լիներ եւ այլն։ Ես ասեմ, որ այդ բացահայտման արդյունքում, երբ որ մենք լաբորատոր փորձակերպությունների ներկայացրեցինք այդ թռչնամիսը սալմոնելայի շատ մեծ քանակներով եւ այլն, եւ մարդիկ տարիներով սպառել էին, չէ՞, այդ սննդամթերքը։ Արդյունքում մենք կարողացանք հասնել նա, որ այդ ձեռնարկու թռչնաֆաբրիկան փակվեց ընդհանրապես, որտեղ ինքը աթույլատրելի չէր, բայց ես հարցադրում ունեի նաև ընդդեմ անվտանգության ծառայությանը։ Եթե մենք մեր մտքով չանցներ եւ մենք չգնայինք եւ այդ հետաքննությունը չսկսեինք, ինչքան դեռ պետք է շարունակվեր այդ վիճակը։ Չէ՞ որ իրենք ունեին ծառայություններ, որոնք պլանավորված հետաքննություններ էին արել եւ այլն։ Ինչի՞ ոչ մի անգամ չի խոսվել այդ մասին, դա սա հենց կոռուպցիան է, որ կա։ Ինչպես կարող էր սննդի ծառայությունը գնալ եւ իր պլանային թեկուզ ասնեմ, եթե ոչ արտահերտ, կամ ինչու ինքը պետք է հնարավոր չի, որ իրենք որևէ ինֆորմացիա չունենային, ինչպես էր աշխատում այդ մեծ ձեռնարկությունը։ Ինչու պիտի իրենք թույլ տային, որ դա շարունակվեն մինչեւ այդ օրը։ Ի վերջո դա հարցերից ընդամենը մեկն է, որը մենք այդ պահին ինչու լուծում տվեցինք, բայց ես չեմ կարծում, որ այս պահին նրանք հանրապետությունում ծտե շատ տեղերում այդ նման իրավիճակ չկա, որտեղ չափազատ անկատար վիճակներ կային գործնեության արտադրանք տալու առումով մի շարք տեղերում։ Եվ եթե խոշորները կարողանում են որոշակի ներդրումներ անել, տեխնիկա եւ այլն սարքավորումներ, ապա փոքր մանր արտադրող ընդհանրապես դրա հնարավորությունը ունի եւ մորթ անելու այդ նա մասնագիտական հարցեր են, բայց դրանք շատ լուրջ խնդիրներ են առաջացնում այդտեղ եւ հակասանիտարական վիճակի պատճառով։ Մյուս խնդիրը, որը հենց այդ ծառայությանն էր վերաբերում եւ լուծում չստացա, մենք զուգահեռ ուսումնասիրեցինք նաև ներկրվող թռչնամիսը։ Հայտնի է, ես դա արդեն 20-25 տարի ինչ է թռչնամիսը ներկրվում է Հայաստան, գիտեն Ամերիկայի տարբեր երկրներից, որ հորմոնացված են եւ այլն, եւ մասնագետները, ընկերները այդ ոլորտի պարբերաբար քննարկել են, պարբերաբար աղմուկ է բարձրացել, բայց հարցը լուծում չի ստացել։ Մենք այդ ժամանակ ուսումնասիրեցինք նաև ներկրվող թռչնամիսը։ Եվ պարզվեց, որ ներկրված թռչնամիսում, որը հենց Ալեքս ընկերությունն է, Սամվել Ալեքսանյանի այո ներկրում, մեծ քանակով տեստոստերոն հորմոնա հայտնաբերվեց, որը չափազանց վտանգավոր էր այդ նաթով, այդ քանակի իմաստով, որտեղ հենց ինքը քաղցկեղացին էր, հենց ինքը հորմոնային խախտումներ էր առաջացնում, հատկապես պատանեկան սերնդի մոտ թույլ չէր տրվում այդ թռչնամիս արտադրել, բայց մեր մոտ շարունակում է առ այսօր այդ բացահայտումներից, այդ աղմուկից հետո, առ այսօր նույն ձևով շարունակում է այդ թռչնամիսը ներկրվել։ Այսինքն մենք ունենք այս ոլորտում շատ լուրջ խնդիրներ, բնակության անվտանգության սպառնացող խնդիրներ, որը մեր երկրում այդպես էլ լուծում չստացա, որովհետև այդ մարդիկ, որոնք այդ շրջանակում լուրջ հայտ ներկայացրած գործարար միջավայրում անդեն են, իրենք կարողանում են պաստորեն ներազդել որոշումների վրա և դրանք լուծում չեն ստանում։ Այնպես որ նորից սրա նախկինի վերադարձը կամ մեկ ուրիշ անձով փոխելը ինձ բացարձակապես անհետաքրքիր է այդ իմաստով իբրև լրագրող։ Ես կուզենայի տեսնել այն հարցադրումները, այն խնդիրները, որոնք առկա են այդ ոլորտում։ Եվ վերջին հետազոտությունները ներփերշիկի հետ կապված, նույն այդ մի քանի ընկերությունների վայլն, թե ինչքան մանրեներ վաճառքը մենք ժողովրդին տալիս ենք թույն ամենուր, մենք նկատում ենք արտադրողը, ներկրողը եւ այլն, եւ մեր համապատասխան այն որ կառույցները, որոնք պետք է իրենց աշխատանքի բնույթով հենց դրա կանխողը լինեն եւ այդ ոլորտը կարգավորեն, իրենք ուղղակի այսպես ասած բարձի թողի վիճակում են, ոչ մի լուրջ առանցքային խնդիր չի։ Եվ հետաքրական է, որ ծառայության պետը փոխում են ոչ թե այդպիսի աղմուկահարույց օրինակ բացահայտման արդյունքում, այլ զուտ քաղաքական մենք համարյա թե չունենք տենց մի ոլորտում կամ հազվադեպ, որտեղ մարդուն աշխատանքից ազատած լինեն վատ աշխատանքի համար։ Ստացվում է, որ երկիրը վարչակազմը խրախուսում է վատ աշխատանքը, բայց հակառակը ունենք, կարող են իրանք իրար հետ ուղակի ինչ-որ շահերի բախում ունենալ եւ ընդհանրապես դրա համար որևէ մեկը ազատ անձնական խնդիրներով, այո, որևէ ոլորտում ես գրեթե չեմ հիշում, որ ինչ-որ մեկին պատասխանատվության ենթարկվի կամ աշխատանքից ազատվի վատ աշխատանքի համար։ Իդեպ ձեր վերած օրինակով նաեւ ստացվում է, որ տեղական արտադրողին հաջողվեց, հա, այսպես ասած, վատ արտադրողին, անբարի խիղճ արտադրողի դեմ պայքարել եւ փակել, ինչ որ իմաստով նաեւ
նաև կորցնել տեղական աշխատանքները, աշխատատեղերը մեր քաղաքացիների համար։ Իսկ ներկրողը, որը աշխատատեղեր չի ստեղծում, ընդամենը այդ ներկրումն է անում։ Այո, ինքը ավելին ասեմ, հիմա շատ ավելի բաթար վիճակ է այդ ոլորտում, որովհետև երբ մաքսային տարածք մտնելուց հետո փաստորեն շատ ավելի հեշտ ձևով է հնարավոր Ռուսաստանից այժմ թռչնամիս ներկրելը, դա հանգեցնի նրան, որ շատ հայտնի մեծ ձեռնարկություններ այստեղ կասեն անկացան դրա արդյունքում տեղական արտադրողները։ Այո, տեղական արտադրող Բաղրամյանի թռչնաֆաբրիկայի օրինակը կարող են վերել, որտեղ փաստորեն աշխատատեղերը փակվեցին, մեծ քանակով աշխատատեղեր, եւ մենք խրախուսեցինք նա և ավելին, ես ունեի որոշակի, ես դեռ չեմ ավարտին հասցրել, բայց բավականաչափ զբաղվեցի մի շրջանում։ Մեր ամենահայտնի արտադրողները, տեղական թշնամիս արտադրողները սկսել են զբաղվել իհարկե սպերային ձևով ներկրումով, որոնք իրենց ֆիրմայի ներկրված հավի թշնամիսը, ավելի ճիշտ, իրենց պիտակներով, այսպես ասած, մատուցում են տեղական արտադրանք, մատուցում են շուկայում, բայց դրանք դարձյալ ստուգված չեն տում եւ փաստորեն իրենց համար շատ ավելի հեշտ է եւ ավելի մեծ գումար կարող է ինքը աշխատել այդ ներկրված թռչնամիսը, ձուն, ինչ-որ այդ ձևով ներկրել եւ իր արդեն օգտագործելով որոշակի համբավ ձեռբերած իր տեղական արտադրողի այդ պիտակը եւ այդպես ներկրել մտցնել շուկա եւ ինքը չզբաղվել բանով, այսինքն կրճատել իր սեփական արտադրանքը, որ ավելի ծախսատար է, ավելի դժվար է եւ այլն, եւ ստացվում է, որ մենք մասշտաբես այդ խափեության մեջ ենք եւ սրախուրախուսողը նա դարձյալ այդ ծառայություններն են, այդ ոչ կոմպետենտ աշխատանքը նման ծառայությունների, որոնք կառավարությունը, ասենք ծառայություն, գյուղնախարարություն եւ այլն, որոնք պետք է ամեն ինչ անեին, որ կանխվեր դա, իսկապես տեղական արտադրողը եւ աշխատատեղեր կարող էր դրանով ավելացնել եւ իր արտադրանքը շատ ավելի մաքուր եւ օգտագործման համար պիտանի լիներ, եւ մարդիկ միշտ նախապատվությունը տային դրան, եւ հիմա էլ ես ինքս որպես սպառող, ավելի ես երբեք ներկրված ես սպառողը սիրում եմ տեղական մասնակցել, թեև այն հաճախ մի փոքր ավելի թանկ է, քան այդ թանկներ պետք է դա էլ է պատճառը բանալ, եթե դու լավ արտադրանք ես բնական, ինչքան բնական, այնքան թանկ է լինում, հետո պատահական չի, որ այդ ներկային ներկրված այդքան էժան է, բայց մենք ավելի շատ պետք է խրախուսեինք սա, բայց եթե մենք տեղական արտադրողի համար փակում ենք այդ հնարավորությունը եւ նախապատվությունը տալիս ենք դրսում ներկրված այդ հիվանդ բանը մսամթերքին, բնականաբար նա էլ արդեն մտածում է, որ իր համար ավելի շահեկան է ոչ թե արտադրելը, այլ ներկրված թշնամիսը արդեն իր բրենդային պիտակը նրա վրա փակցնելով ժողովրդին մատուցել է խափեություններին, ի վերջո միտեղ պետք է վեր տալ, եւ այդ ոլորտում չչափազանց մեծ աշխատանք կա, եւ ես նույնիսկ իմ գործընկերներին ավելի շատ կոչ կանեի զբաղվել նման հարցերով, քան ինչ որ պետերի հանել դնելու։ Եւ ինչպես նշեցիք, պետերը փոխվում են, բայց ոչ ոք չի խոսում ոլորտի խնդիրների մասին։ Այո, մնում են։ Վստահ եմ, որ ներկայիս պետի փոփոխության դեպքում էլ հավանաբար նրան կտեսնենք միևի մեկ, այլ գուցե նույնիսկ ավելի լավ պաշտոնով, քանի որ չի խոսում ոլորտի խնդիրների մասին։ Ոչ ոք նրան չի դատապարտում, նա լավ է աշխատել, վատ է աշխատել, որովհետև մեկը նրանից հաշվետվություն չի ստացել, ինքը հանրությանը չի ներկայացրել ինչ որ մի բան, ինչ է արել աշխատում, դրա համար էլ մեր խնդիրները միշտ կշարունակեն մնալ այս մակարդակում։ Եվ ասենք քրեական պատասխանատվության ենթարկելու մասին նույնիսկ խոսք չկա։ Դրա համար պետք է փաստեր ունենան, այլ եթե մենք որևէ մեկից հաշվետու, որևէ մեկին չենք պարտավորեցնում հաշվետու լինել իր աշխատանքի համար, ինչու պետք է դնեմ։ Դա կարող է լրիվ այլ օղակների համար լինել։ Շատ լավ, շնորհակալություն Սառա մեզ հյուրընկալվելու եւ հաստատ հետաքրքիր նաեւ նորություններ հաղորդելու համար։ Հարգելի ներկայացուցիչներ, հիշեցնեմ, որ մամուլում տեղ գտած ուշագրավ նորությունները քննարկում էի հետ կ էլեկտրոնային թերթի լրագրող Սառա Պետրոսյանի հետ։